Ne-am tapat în jurul Mikhail Hayrapetyanin. Paron Hayrapetyan, n-a haskanang te duc inch de pavoriciun unec, Iranum, Aitierkri, Turcia, Evrusastani, Recavarneri, Handipumit, pastoren Iran, Cezlatsav, Evas Mekankam, Stag Dirkoroshum, Haitnet, Haistani, et Sahmani Masov, Ankam Șeștet, vor ait Sahmanu Uni Hazaramia Patmuțiun, inch te vuțiuner pe Tkeani Hayastana, ais Handipumit. Այս հանդիպումից Հայաստանը պիտի հետևություն անի, որ պատմությունը նույնությամբ կրկնվում է, որ համաշխարհային օրակարգերը մարդկության արշալույսից մինչև այսօր չեն փոխվել, որ կայսրությունները միմյանց մինչև պայմանավորվածություններ են ձեռք բերում, ի հաշիվ փոքր ժողովուրդների, ինչպես որ շատ հեռու, եթե չգնանք 100 տարի առաջ, մեծ գերտերություն բոլշևիկյան Ռուսաստանը, որ թեկուս ծնկած վիճակում էր, եւ Օսմանյան կայսրության բսկտված ժառանգորդ, հա, Թուրքիան, որ չգիտեին դեռ ինչ է, երկու կառավարություն ուներ, իրար հետ որոշեցին հարավային Կովկասի ժողովրդների ճակատագրերը, նրանց ոչնչացրեցին 3 հանրապետությունների անկախությունները, այսինքն մեծերն են մասնակցում։ Հիմա ավելացել է նաև Իրանը, որովհետև Իրանը, եթե 1920 թվականին շատ թույլ մի կերպ ինքն իրեն պահող պետություն էր, ենթարկված արևմտյան կապիտալին, հիմա ինքը շատ ավելի տարածաշրջանային քաշ ունեցող երկիր է եւ ինքն էլ այդ բաժանմանը մասնակցում, սա բաժանում է իր հակակշիռ արևմտյան աշխարհի մոտեցումների։ Տեսեք, իզգոյ պետություն Ռուսաստան ամբողջ աշխարհն դեմ պատժամիջոցներ է կիրառում, Թուրքիան, որի վրա իր ՆԱՏՕ-ի մյուս անդամ գործընկերները մատ են թափ տալիս, Եվրամիությունը արդեն 40 տարի թե 30 տարի չի ընդունում իր կազմի մեջ, և Իրանը, որի դեմ դարձյալ սանկցիաներ կան, նրանք քաղաքակիրթ աշխարհի կողմից մերժված, ասում են, այս տարածաշրջանում մենք կլինենք որոշողը։ Կհաջողվի դա իրենց։ Խնդիրն այն չէ, որ վերջնահաշվարկում չի հաջողվելու, իհարկե չի հաջողվի վերջնահաշվարկում, բայց մինչև վերջնահաշվարկը այսօրվանից սկսած կարող է լինել պատկերավոր ասած այն 3 օրը, ինչպես Սումգայիթում եղավ, հա, որը լրիվ բավարար է մեզ ոչնչանալու համար, դրա համար մեզ չափազանց լուրջ խոհեմություն է անհրաժեշտ։ Այնտեղ չէին հավաքվել մեր հարցը լուծելու, այնտեղ հավաքվել էին աշխարհի հետ իրենց խոսակցության լեզուն գտնելու, թե միասին գնում են լեզու գտնելու այդ երեքը, երեք մերժվածները, Իրանը ոչ այնքան, ի դեպ, և նաև հարավային Կովկասում ոնց են դերաբաշխումը կատարում ազդեցության գոտիները։ Իրանն ասաց, որ իր համար կարևոր է Հայաստանի հետ սահման ունենալը, որովհետև իրոք Իրանի համար վառոդով լի տակառ է Հայաստանի հետ սահման չունենալը, սահմանից զրկվելը հանկարծ։ Տեսականորեն բացառվում է, որ Իրանը փոխի իր դիրքորոշումը, ինչ որ առաջարկների դեպքում չի։ Իհարկե չի բացառվում։ Իրանը լուրջ պետություն է, և ցանկացած լուրջ պետություն իր հումանիստական, չգիտեմ, մշակութաբանական, պատմական հազարամյա հարևանության մասին ասվեց, կատեգորիաները դնում է մի կողմ, և բնականաբար լուրջ պետությունը իր շահերով է առաջնորդվում, անշուշտ հնարավոր է, և ոչ քիչ է հավանական այդ տարբերակը, այնպես որ մերոնք, որ Գերջանի կապուշների նման ճախրանքի մեջ են, Իրանի ներկայացուցիչի այդ խոսքերից կարծում եմ, թե չարժե։ Պարոն Հայրապետյան, Իրանի համար այդ կենսական ճանապարհին ինչ պետք է հավասարազոր առաջարկեն, որ Իրանը որոշի, որ դա այլևս կարմիր գիշ չէ իր համար։ Օրինակ ասենք, բազմաթիվ բաներ կարող եմ ասել, բայց օրինակ մի բան ասեմ, օրինակ ասենք, աջակցություն, որպեսի միջուկային զենքը ինքը շատ արագ ունենա և փաստի առաջ կանգնեցնի քաղաքակիրթ աշխարհին, դրա դիմաց իհարկե կհամաձայնի, որովհետև այն վտանգը, որը սպառնում է Իրանին, և որի համար ինքը չի ուզում Հայաստանի այդ սահմանից զրկվել, այդ վտանգը միանգամայն վերանում է, դա ադրբեջանական վտանգն է, ընդ որում տեկտոնիկ փոփոխություններ կարող են լինել, թող ախր քիչ մենք երևի թույլ ենք մտածում, պատմական պատմության լավ ծանոթ չենք, Իրանը և Թուրքիան հաղորդակի ծանոթներ են,
Հիմա փոփոխություն է տեղի ունենում, շատ դանդաղ, բայց տեղի է ունենում։ Թուրքիայի փոխարեն վեր է բարձրանալու երբևէ, իսկ դա 5 օրում, 5 տարում, 10 տարում չի լինում։ 40 միլիոնանոց Քրդստանն է։ Այն որ Ալիևն ասում է թե Երևան, հա, ճիշտ այնպես ինչպես որ Հյուսային Պողոտայի վրա է գրված, այսինքն մերոնք էլ Ալիևների նման են մտածում, եթե թողել են մինչև այսօր հին Երևան ռեստորանային համալիր գոյություն ունի, փոխանակ կլինի Երևան կամ Երևան կամ Էրեբունի հայկական հնչեղությամբ, հա։ Ալիևը ինչ որտեղ ճիշտ է ասում, գիտեք, որ ասում է, այս Երևանի խանությունը, Թավրիզը, իրենց մայրաքաղաքը, այո, երկար ժամանակ այդ Երևանի խաները բաները դրանք պարսիկներ չեն եղել։ Ալիևի այսօրվա Ադրբեջանի բնակչության նման կարապապախներ են եղել, հա, Կզլբաշներ են եղել, թող կարդան մեր Խաչատուր Աբովյանը, լավ, դպրոցներում ինչ են կանում, թող սովորեցնեն, որ Կզլբաշներ են եղել, դրանք թուրքերի հետ չեն ունեցել, հա, մենք իրենց ընդհանրական անունով թուրք ենք ասում, բայց իրենք նույն ձևով էլ պարսիկների հետ չեն ունեցել, եւ դա փոքր էթնոս չէ, ինչքան բուն այսօրվա Ադրբեջանում կա, կրկնակին Իրանում կա, եւ ոչ քիչ Թուրքիայում կա, և կոմպակտ են ապրում, նույնիսկ հավակնություն ունեին Էրզրումի հանդեպ։ Եթե մենք պատմական արդարության կողմնակից ենք, ապա պիտի ասենք, որ մի 100-200-300 տարվա արդարությունն է ուժով, հա, վերցրած իրենց կողմն է եղել Օսմանլու թուրքերի դեմ կռվել, Շահաբաս, Նադիրշահ, որ մեր հայկական բանաստեղծության մեջ անգամ կա, դրանք բոլորը այդ թուրքերն են եղել, ոչ թե Օսմանլու թուրքերն են եղել, այլ այդ թուրքերն են եղել։ Հենց այդ արտահայտությունն անողը, որ հազարամյա ճանապարհ է դա Իրանի եւ Հայաստանի միջև, ինքն էլ ազգությամբ պարսիկ չէ, ինքն էլ նույն ազերին է։ Ուրիշ բան, որ պետական ազգի զգացողություն ունի իրանական էլիտան, 600-ական թվականներից հետո, երբ որ մեր թվարկության 600-ականից հետո, երբ որ Սասանյան դինաստիան կործանվեց, երբ որ արաբները գրավեցին Իրանը, Իրանն այլևս որևէ պարսիկ ղեկավար չի ունեցել, միասնական Իրանը, բոլորը թյուրքական տրակման են եղել, այնպես որ մերոնք, ովքեր որ այդ ստեղից ընդեղից բարձրած դիլետանտական մոտեցմամբ հիմա ճախրանքի մեջ են այդպիսի արտահայտությունների, պետք է մի քիչ սթափ լինեն, իհարկե պետք է գիտություն ընդունել, հաշվել, որ այո, մեր ճիշտ վարվելու դեպքում Իրանը մեր բնական դաշնակիցն է, բայց ամենևին դա չի նշանակում, որ մեր բնական դաշնակիցը շահեր չունի, որ մեր սիրուն աչքերի համար է ապրում մոլորակի վրա, դա այդպես չէ։ Եվ կարող է այս համաշխարհային առևտրին չմասնակցել հարգեղած դեպքում։ Այո, այո, իհարկե, ինչպես որ մենք 44-օրյա պատերազմում տեսանք, չէ, ճանապարհը փակ էր, մենք զենք չենք կարողանում ստանալ, հիմա վրացների հետ սիլիբիլի ենք անում, լավ ենք անում, իհարկե, մեր միակ քրիստոնյա հարևանը, մենք ենտեղ ազգակիցներ ունենք, մենք նրանց տվել ենք Բագրատունների դինաստիան, հա, որով ապարտանում են իրենց բոլոր լուրջ թագավորները Բագրատունյա ծագում ունեին, այս պատերազմի ժամանակ նրանք էլ էին սահմանը փակել, մենք կարող ենք հասկանալ, որ մեզ չի կարելի չորս կողմի շրջափակված լինել, որ պահ երբ գալիս է, նրանք իրենց շահերը մերից ավելին չեն ստորադարձնում, այո, իհարկե։ Պարոն Հայրապետյան, Բայդենը Երուսաղեմում այցելեց հայկական եկեղեցի, հանդիպեց հայ պատրիարքի հետ, Հայաստանում համարում են սա ոչ պատահական քայլ, դուք ինչ կարծիք ունեք։ Ես եմ կարծում, որ ոչ պատահական է, և շնորհակալություն Միացյալ Նահանգներին, ոչ թե միայն նրա համար, որ 100 տարի առաջ Սևրի պայմանագիր կար, որ Վիլսոնն ինչ-որ քարտեզ գծեց, մեզ զգուշացրեցին, հիշում եք, մի հատ գերժամանակակից երգչուհին են Լեդի Գագան, ամերիկացները, հայր են տարերով զգուշություն, զգուշություն, զգուշություն գրված էր նրան գույնի մոտիվներով, պատերազմից մի քիչ առաջ ցույց տվեցին մարդիկ, ուրիշ բան, որ մենք կարդալ չգիտենք, այն որ ասում են դուս խոսք նեշին են ասում, մեզ պիտի միանգամից ասեն, թեկուզ միանգամից ասելով էլ չենք հասկանում, ախր Շոյգուն ասում է, մենք թուրքերի հետ իրականացրինք, Թուրքիայի հետ իրականացրինք Ղարաբաղում հատուկ օպերացիա, մենք էլի ասում ենք Ռուսաստանն է մեր փրկիչը, Ռուսաստանն ասում է ես եմ այդ պատերազմը սարքել, մենք դա չենք տեսնում,
Հիմա Բայդենը այդ նույն դերակատարումն ունեցավ, մարդը գնաց ասեց, ձեզ վտանգ է սպասվում, բայց հիշեք, ձեր պատրիարքին գնացել եմ ձեր եկեղեցին, այնտեղ եմ ծնկաչոք աղոտքի կանգնել։ Այսինքն վտանգավոր պահին մենք էլի ձեզ հետ կլնենք, նույնիսկ ես որ Թրամփին այսքան հայհոյում են, նույնիսկ Թրամփը չէ ասաց, մենք կօգնենք, հայ ընկերներ ենք ունեցել, բան, բայց բնականաբար իրենք արեցին այն, ինչ այդ պահին իրենց համար առավելագույնն էր, իսկ ով ասաց, որ հաջորդ պահին առավելագույնը դարձյալ նույնքան չի լինելու, այսինքն էլի Սարյանի եղբայրների մեջ ոնց է ասում, ամերիկացի զինվորը կգա քեզ համար կկռվի Անահիտ, հա՞, Խորեն Աբրամյանը որ ասում է։ Այնպես որ մենք չափից ավելի երազասուն լինելու իրավունք չունենք։ Գլխավոր վտանգը շարունակում է մնալ Սյունիքը եւ այդ Ալիևի երազած միջանցքը։ Գիտեք, այստեղ մանիպուլյացիա կա։ Նույն բանին մենք կարող ենք ճանապարհ ասել, նրանք միջանցք ասեն։ Եվ միջնադարյան նոմինալիստական վեճի նման, փիլիսոփայական, հա, վեճի նման բան դառնա, զուտ անվանման հետ կապված։ Խնդիրն այն է, թե ով է վերահսկելու։ Ռուսաստանն ուզում է ինքը վերահսկի, Ադրբեջանը շատ կուզենար, որ ինքը վերահսկեր։ Թուրքիան էլ ասում է ոչինչ, Ադրբեջանն էլ ասում են ոչինչ, թող Ռուսաստանը վերահսկի, որովհետև Ռուսաստանը հավերժի, բոլորը տեսնում են, որ Ռուսաստանը գնալով մարում է։ Այդ միայն մենք է, որ չենք տեսնում։ Հայաստանում էլ դեմ չեն, կարծես թե ռուսական վերահսկողությանը, ինչ է կարծում։ Իհարկե այլ ընտրանք ունեն, որ դեմ լինեն։ Դեմ չեն, որտեղ աշխարհը տեսնում է, որ թուրքերը տեսնում են համենայն դեպս, որ Ռուսաստանը գնալու է, որ գնաց պարապտեղը, հա, պարապ չի մնալու տարածքը, իրենք կլրացնեն, հայերն ով են, որ կարողանան դեմն առնեն, այսպես են մտածում թուրքերը։ Դրա համար մեզ ստրատեգիական առումով, հեռահար առումով ձեռք չի տալիս, որ ռուսները վերահսկեն, սա սոսկալի կարող է լինել մեզ համար։ Ռուսական վերահսկողությանը փաստենք, որ միայն դեմ է ԱՄՆ-ն, արևմուտք հավաքական։ Եթե մինչև հիմա Զանգեզուրը դեռ կա, մենք պարտական ենք ԱՄՆ-ին, այլապես եթե թողնված լիներ մեր քաղաքական և ռազմական վերնախավի տհասությանը, ողորմածությանը, վաղուց դա մերը չէր լինելու։ Շնորհակալություն քաղաքակիրթ արևմուտքին, այո։ Վախենում ենք, պարոն Հայրապետյան, ինչն է մեզ այդքան կաղապարում, այդքան, չգիտեմ, կապանքների մեջ դնում։ Պատերազմի գաղափարն է մերոնց վախեցնում շատ, որովհետև հաշվում են, որ եթե միատել այսպիսի բան, մենք ընդհանրապես չենք դիմանա, մենք կռվել ենք ռուսական և թուրքական կայսրությունների դեմ, Ադրբեջանը միջոցներ ընդամենը, հիմա միատել այդպիսի բան, բացառված է, որ կարողանանք դիմանալ, այդպես են կարծում։ Գիտեք ինչի նման են, այն փողոցներում տեսել եք, չէ՞, շներին, ականջները, որ կտացրած տարել, ամուրձատել են, այլևս անվտանգ են, ոչ մեկն էս տղամարդավարի հաճում են, բայց սեռային պատկանելություն այլևս չունեն դրանք, մեր իշխանություններն այդ տպավորությունն են թողնում վրաս, դրսի համար ականջին այդ օղակներից խփածներից են, ներսում սկսում են ասել լավ գրմռալ, էլ չոբանի շան ձայներ են կարողանում արձակել, չի կարելի, սեփական ժողովուրդը առանց այդ էլ անկճված է, որովհետև ինքն ամեն ինչ արեց, բայց պարտությունը գրանցվեց իր հաշվին, սեփական ժողովրդին այսքան չքնակ ժողովրդի վրա այդպես գոռալ պետք չէ, կարող եք տղամարդկություն ունեցեք, Լավրովը կանգնում Արաք Միրզոյանի դեմ երկու անգամ ասում է, դուք եք խնդրել, որ հայկներ ռուսական դպրոցներ բացենք, մենք էլ կբացենք ձեր խնդրանքին, ընդառաջ կգնանք, մի հատ ворցության նշուլ չկա, որ ասի սուտ եք ասում, կամ սուտը մեռնի, հա, թե մենակ վան են անում, մենակ մեր ժողովրդի վրա կարող են քսուր դնել, հա, ով չգա միտինգին Միկոլը, հասկանում եք, մեր ժողովրդի հետ բոլորն են առհամարանքով խոսում, իրենք իրենց առանձնացրած, վերբարձրացրած խոսում, բայց դրսում թազիշ ունեն դառնում պարզապես։ Պարոն Հայրապետյան, Հայաստանի տարածք ներխուժած ադրբեջանցիներին հետ մղելու կամ Աղավնոյի Բերձորից մեր հայրենակիցներին չտարանելու դեպքում գուցե ռազմական սրացումներ լինեին, այո, նոր պատերազմի վտանգը համեմատաբար ավելի մեծ լիներ, բայց
Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը երբ այցելում է Շուշի, մենք կարող էինք հրապարակային դժգոհություն, գոնե դժգոհություն արտահայտել, եւ դա արդյոք կլիներ այդ նոր պատերազմի առիթ Ալիևի համար։ Ոչ։ Ալիևը ով է, որ պատերազմ սկսի, նախորդ պատերազմն էլ Ալիևը չէր սկսել։ Այդ պատերազմը սկսել էր Ռուսաստանը Թուրքիայի հետ միասին, Ալիևի ձեռքերով։ Եթե հայերը այդպիսի մի արժանապատիվ կեցվածք դրսևորեին, պատերազմ կլիներ, Ռուսաստանին և Թուրքիային այլևս հնարավորություն կար այս պահին պատերազմ շարունակելու, ոչ։ Հլը թող միատ մենք ժամանակին 20 թվականին Շուշին տվեցին, ռուսները վերցրեցին Ղարաբաղից, Հերիքչեի 7 շրջանները գումարածել 2, 9 շրջան վերցրեցին, Հադրութը և Շուշին նմանապես։ Հլը թող մենք ասենք, լավ, մնացես մի կտորը, էտել ենք դուրս գալիս, վերցնենք մեր ժողովրդին դուրս գայինք, Ռուսաստանը ստեղից ռադեր լինելու մինչև Պսկով, հասկանում եք, կորցնելու էր ամեն ինչ, մենք մեր գինը չգիտենք։ Ադրբեջանը բացառված է պատերազմ սկսի ինքնուրույն, սա պետք է դուրս անել մեր մտածողությունից։ Ուրիշ բան է, հաշվի առնենք, Ռուսաստանը և Թուրքիան այսօր ինչքանով են շահագրգռված Կովկասում պատերազմ սկսելու, ինչքանով հնարավորություններ ունեն այդպիսի բան անել, չունեն։ Ռուսաստանը տանկում է ուղակի Ուկրաինայի դեմ պատերազմ, երկրորդ ճակատ նրան երբեք պետք չի լինի, որովհետև այս անգամ որ եղավ, ուղակի ռադ են լինելու ամբողջ բանից, Կովկասից, ոչ միայն հարավային Կովկասից, և այստեղ տեղը լրացնելու են, այն է, Պոթյուն կանգնած են նավերով։ Պարոն Հայրապետյան, եղան ուղիղ շփումներ Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան տարբեր մակարդակներով, երեք Թուրքիայի արտգործնախարարը կրկին հայտարարել է, որ Երևանից ակնկալում են կոնկրետ քայլեր, մենք այս շփումները տանում են դեպի այդ խաղաղության պայմանագիր, մոտեցնում են։ Էլի պիտի, շատ լավ կլինի, որ Թուրքիայի հետ հարաբերությունների երկու խնդիր լուծվեն, դիվանագիտական հարաբերություններ և ճանապարհներ, բաց լինեն, ապրանքները գնան դեռ։ Ուրիշ որևէ բան այս պահին, երբ որ և այստեղ են նյարդերը գերբրկված և Թուրքիայում են գերբրկված, ավելին անելը խելահեղություն կլինի և մեր շահերից չի բխի, որովհետև մենք ենք թույլ կողմը, մենք ընդամենը երկուսի համար պիտի ճանանք, ես չգիտեմ մեր իշխանություններն արդյոք այդ մտայնությամբ են առաջ շարժում թե ոչ, բայց օր առաջ Թուրքիայի հետ այդ երկու կետերի շուրջ բանակցել և երկու կետերում լուծում գտնելը հրաշալի բան կլիներ։ Ադրբեջանի պարագայում մի փոքր ուրիշ է, Թուրքիան իհարկե այսօր կարող է ասել դրանց այդ Չավուշօղլուն, մյուսները, երբ որ պետք է այդ նացիոնալիստներին են առաջ գցում, հա, գորշ գայելերին բան, որ հոգեբանական ճնշում գործա դրան, մերոնք էլ գիտեն, որ պարտված կողմը վախեցած են, որ փողոցումով հասել քացով խփել է այդ շանը, այն պոչը հետևը մցրած շան նման են մերոնք, որ մեկին տեսնում են, փախնում են, այդ փողոցային շների նման են, դրա համար էլ իրենք փորձում են, քանի ընկճված վիճակում են, խփեն գլխներին, մենք էլ ենք այդպես փորձել անել ժամանակին, մերոնցից մի քանի հոգի փորձել են այդպիսի բան անել, բայց մեր քաղաքական վերնախավն այնքան տխմար էր, որ ամպերի մեջ ճախրեց, հիշում եք, Լևոն Տեր-Պետրոսյանը գրեց խաղաղություն թե պատերազմ, տվեց հրաշալի մի ասուլիս ժամանակին, ասաց, քանի մենք ուժեղ ենք, եկեք արագ անենք, քանի իրենք վախեցած են, իրենց պոչն է իրենց հետևը մտած, իրենք են վախեցած շան նման, պարտված շան նման, եկեք լուծենք, որպեսի արդեն ունենանք փաստաթուղթը, մենք ասենք, չէ, հետ էր պակաս, գրավել ենք, այն մի հատ գեներալ ունենք, է, ֆյոդալ, որ մեռավ վերջերս, գեներալ Մանվելը, ասում էր, Բաքվում երկու գործել ունեմ, հլը թողած, գնալու եմ ընդեղ թեյ խմեմ, բա ուր են, հետ իրենք Բաքվում թեյ խմեցին, թե նրանք եկան, իմ սիրելի Վազգեն Սարգսյանն ասում էր, բան ենք արել, կռվով վերցրել ենք, չենք կարապահում, կռվով էլ կտանք, կռվով տալու գինը սա էր, եթե պիտի տայինք 5 շրջան, տվեցինք 9 շրջան, գրեթե կրկնակին տվեցինք կռվով, էլ չեմ ասում մեր են երեխեքին, որ պտի երեխեք ունենայինք, դրանց զոհասեղանին դրեցինք, սա աշխարհընկալման խնդիր է։ Եթե հիմա թվում է, թե նույնն է անում Նիկոլը, ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյանը, բացարձակապես ոչ,
Leonter Petrosyan-ը հաղթողի, բայց իմաստուն հաղթողի, որ տեսնում էր երկու քայլենկով, շախմատ խաղալ գիտեր, հա, այդ տեսանկյունից էր մոտենում, իսկ Նիկոլը, Նիկոլեն վախեցած, ծեծված, ասում է, ինչ ուզում են կտամ, մենակ թե պատերազմ չսկսվի, ասում են պատերազմ չի սկսվելու, բայց իր ուղեղին չի կարող հասնել, որ պատերազմ չի սկսվելու, ինչու, որովհետև ինքը ծեծված է, մի անգամ պատերազմ անձամբ է տեսել, չեմ ասում, թե ինքը վատն է, բան, ընդհակառակ թող ինքը 1000 տարի էլ մնա, եթե հանկարծ դրա փոխարեն այս տխմար ողորմելիները պիտի գան, խնդիրը դա չէ, խնդիրն հետևյալն է, մենք իրադրությունը ստապ չենք գնահատում, բայց որ պատերազմի վտանգ կա, կա, ոչ թե Ադրբեջանի հետ պատերազմի վտանգ, այլ մեծ բախման ժամանակ պատերազմ, որտեղ մենք կարող ենք թատերաբեմ դառնալ, այս սա է, սրանից է պետք խուսափել, մենք հենց հիմա հրաբխի էպիկենտրոնում նստած ենք, հրաբուխը, որ պայթեց, մենք ենք առաջինը պայթելու էստեղ։ Թեկուզ բանակցությունների սեղանի շուրջ չեք համարում, որ մենք միայնակ ենք Թուրքիայի և Ադրբեջանի հետ, այդ երկու պետությունները բոլոր հարցերում միմյանց հետ սերտորեն համագործակցում են, սերտորեն իրար տեղյակ են պահում, նրանք նույն դիրքորոշումն են փորձում առաջ տանել, մենք միայնակ չենք և արդյոք այս դիվանագիտական, այս բանակցությունների սեղանի շուրջ ևս մեր շանսերը շատ փոքր են, որ կկարողանանք։ Ոչ, չեմ կարծում։ Կարծում եմ, որ մենք մենակ չենք, շատ-շատ որ ենք մենք, ամենակարևորը մեզ հետ Աստված է, ներքին հավատը պետք ունենալ, մեզ հետ է արևմտյան բարի կամեցողությունը, բայց երբեք մինչև վերջ վստահել չի կարելի, որտեղ տեսակ են կինն եկավ Ալիևի հետ խունջիկ-մունջիկ էր գալիս, այո, միշտ էլ այդպես կարող է լինել, մեր սիրելի Ֆրանսիան, մեր սիրելի Մակրոնը ինչ արեց այս պատերազմի ժամանակ մեր օգտին, մենք մեր պատմության դասագրքերում դա կգրվի, բայց ստապությունը երբեք պետք չէ կորցնել, մենք չենք մոռանա, որ Կիլիկիայի հանրապետությունը Ֆրանսիան ի հեճուկս Անգլիայի մի տարի առաջվա իր պատերազմական դաշնակցի է, անտանտում իր դաշնակցի, ի հեճուկս նրան, Թուրքիային իր կողմը քաշելու համար Կիլիկյան դատարկեց հայությունից, այսինքն բացառված չէ, որ էլի նման բան լինեն, ռուսները գեղեցիկ խոսք ունեն, չէ, վստահիր, բայց ստուգիր, այսինքն մենք էլ պետք է վստահ լինենք, բայց այնպես չէ, որ հանձնվենք ողորմածությանը և Իրանի պարագայում, իհարկե, հրաշալի է և Արևմուտքի պարագայում, Ռուսաստանի պարագայում հուսալու խնդիր ընդհանրապես չկա, որտեղ Ռուսաստանի շահերն ուղղակի չեն համընկնում, ես չեմ կարծում, թե Ռուսաստանը կուզենա, որ մենք ոչնչանայինք, ուղիղ հակառակը, Երանի թե մեր շահերը համընկնեին, որ 200 տարվա ընթացքում մեր շահերը փոքրիկ էպիզոդներում են մենակ համընկած եղել, ընդհանրապես մեր շահերը Ռուսաստանի շահերի դեմ են, ռուսները միշտ էստեղ հենվել են իսլամական տարժի վրա, գերադասել են, որ հայրի փոխարեն իսլամը լինի, բայց նաև մյուս կողմից ռուսների սարքած պրոյեկտներ, փոքրամասնություն եղող Արարատյան դաշտի հայությունը Գրիբոեդովը մեծացրեց, չնայած պարսկահայքի հերն անիցվեց դրա պատճառով, բայց այնուամենայնիվ իրենց սարքած պրոյեկտներ, մենք պետք է ստապ լինենք, ոչ թե թշնամի ենք կամ բարեկամ, ախր չկա թշնամի և բարեկամ, մենք պետական ազգ եթե դառնանք սովորական այս միլլետից, մենք էլ կհասկանանք, որ ամենավերևում ազգային շահն է, մեր պետական շահը, դրա համար սովորական ազգից քաղաքացիական, պետական ազգ է պետք դառնալ, որակական փոփոխության մասին է խոսքը, իսկ մենք որակական փոփոխություն ցավոք սրտի չենք կրում, իսկ որտեղ է որակական փոփոխության մուտքի դուռը, շեմը, գավիթը, ո՞րն է, դա հոգևորն է, մեր մտածողությունն է նաև, մենք այս մակարդակում չենք անում, մենք ասում ենք, մի երկու հատ, չգիտեմ, արձան կկանգնեցնենք, հետևաբար դուք եկաք իմ հարցին, նորմալ է, որ Հայաստանում պատերազմից հետո քննարկվի Քրիստոսի արձանի խելացի գոմեր կսարքենք, խելացի կառավարությունն է սարքեք, մի հատ խելացի ընդդիմություն սարքեք, եթե ձեր երազանքը գոմնա, այդ իսկ է ձեր վարձը, վարձքը, ինչպես կասվել ավետարանում, ներողություն, ես խոսքով ընկած ձեր հարցադրումը լավ չընկալեցին։ Այո, հարցադրումը հետևյան է, որ այդ դեպքում պետք չէ զարմանալ և բոլորովին էլ
anormal չէ, երբ հասարակությունն ունի այս գիտակցությունը, այս ընկալումները եւ այս պայմաններում պատերազմից հետո մենք քննարկում ենք Քրիստոսի արձանի հարցը եւ կամ հարուստ փող ունեցող մարդիկ մեր երկրում հանդես են գալիս նմանատիպ նախաձեռնություններով։ Այդ անգամ բազմաշերտ է, ճիշտ ասած չէի ուզենա խորանալ դրա մեջ, բայց առաջին, այդ արձանի խոսակցությունը բացվում է շատ ավելի կարևոր բաներից, իրական օրակարգից, մեր հանրային միտքը շեղելու համար։ Դա մանիպուլյացիաների ձևերից մեկն է։ Էական չէ իր այդ մանիպուլյացիան նետողների համար, էական չէ արձանքը կառուցվի, չի կառուցվի։ Այո, այսինքն սա հանրության ուշադրությունը շեղելու համար է։ Երկրորդ, մենք հազարավոր եկեղեցիներ ունենք, դրանցից գիտեք տասնյակներն են կանգում։ Ինչի, որովհետև այդ գողացված փողերով են արել։ Որովհետև տաճարը, եթե անկյունաքարը ծուռ է դրված, կանգուն չի մնալու։ Դուք ասում եք մեծահարուստները, բան, ովքեր են Հայաստանում մեծահարուստներ։ Խայտառակություն է, Պարուսևակը լավ է ասում, չէ՞։ Եվ մի ընդունեք նրանց մատաղը, որ իրենցը չէ, այլ գողացված է։ Դրա համար էլ կանգուն չի մնում։ Դրա համար մենք պիտի նախ մեր ներսի տաճարում կառուցենք տիրոջ արձան, իսկ տեսականորեն, այո, եթե մոլորակի վրա մի ժողովուրդ կա, որ իրավունք ունի, առաջինը, իհարկե բոլորն իրավունք ունեն, արձան կանգնեցնելու, խաչ բարձրացնելու, խաչքարերը պրոպագանդելու, այդ մենք ենք, որպես պետականորեն առաջինն ընդունած պետություն, ազգ, բայց արդյոք դա այսօր մեզ պետք, երկրորդ շերտ գոյություն ունի։ Սրանք ենքան վախեցած են, ենքան տխմար են, որ սրանց թվում է, սրանց ասելով ամբողջ քաղաքական էլիտա են, անկարծ չկարծեք մենակ իշխանությանն եմ ասում, որ եթե հանկարծ դիվերսիֆիկացրեցին, էստեղ բերեցին անգլիական մի հատ գործարան, ֆրանսիական մի հատ, չգիտեմ, ֆաբրիկա, նրանք գալու են ատամներով իրենց ֆաբրիկան պաշտպանելու, բացարձակապես ով է տորվա իշխանությունը կամ որ պետությունը եղավ այդ տարածքի վրա, նրա միջոցով էլ շահագործեն այդ բանը, իրենք իրենց կապիտալի տերն են։ Երբ որ թուրքերը կարսը գրավեցին, այսինքն գրավել էր չեղավ, էլի մերոնք տնոտ շորեր հակած փախան 20 թվականին, երբ որ թուրքերը մտան ամերիկյան որբանոցում, մենք ամերիկացին երախտապարտ պիտի լինենք, էլի հազարավոր երեխեքի փրկեցին, ամերիկյան որբանոցին ուղակի չմոտեցան, այդ երկար ժամանակը հլը թուրքերի մնալուց հետո էլ գործում էր որբանոցը, Թուրքիայի ուրիշ տեղերում էլ դեռ նորերը բացեցին, այնպես որ նրանց կպնող չկա, այստեղ անգլիական գործարան է կամ հանքահոր է, չգիտեմ ինչ է, իրենք են շահագործում Հայաստանի, մեր վաղը Ադրբեջանը կլինի, Ադրբեջանը կվճարեն այդ հարկը, ինչ որ Հայաստանին են վճարում, դա մանկական մտածողություն է, որ կապիտալ բերելով, այդպես Ռոբերտ Քոչարյանն էլ չէ փորձում անել, ասում էր, այ Սատամ Ֆրանսիային կոնյակի գործարանը, ֆրանսիացիք ստեղ մեզ կպաշտպանեն, Սատամ, չգիտեմ, Ռուսաստանին ամբողջ ստրատեգիական մեր ցանցը հերահաղորդակցության, Ռուսաստանը շահեր ունեն, այստեղ ոչ են թողնելու, կորչ, պատերազմի ժամանակ կամ շահեր, մաններ բաներ են, երկրորդական բաներ են, և երրորդ պատճառը կա այդ արձանի հետ կապված, որ մեզ թվում է, որ այս նորվա ասացի շատ հաղորդակից է, որ եթե Քրիստոսի արձան կանգնեցրինք, ապա քրիստոնյա աշխարհը կասի, վույաման իմ եղբայրներն են, գնացինք նրանց փրկելու, այսինքն սա վախի հոգեբանությունից է, այո, նույնիսկ ոչ թե գիտակցության, այլ նույնիսկ ոչ ենթագիտակցության, այլ ամենախորքում անգիտակցականի մակարդակում դա է գործում, վախկոտի անգիտակցականն է գործում, որ եթե ես այսօր կանգնեցրի Հիսուսի արձանը, քրիստոնյա աշխարհը չի թողնի, որ մեզ մորթեն, սա սոսկալի վախկոտի հոգեբանություն է, և ավելի մի հատ ուրիշ կեղտոտ մանիպուլյացիա էլ կա, հիմա տեսեք, ասում են արձան կանգնեցնենք, արձան գաղափարը թողած, պարոն Գագիկ Ծառուկյանին թողած, հայհոյում են Հիսուս Քրիստոսին, տեսեք ինչ սատանական բանը կատարվում Հայաստանում, այսինքն քննարկում են Հիսուսը լավն է, թե վատն է, հետո շատ ավելի կարևոր մի բան, որևէ մեկի մտքով չանցավ հիմա, ես ամաչում եմ, որ իմ մտքով էլ չի անցել, իմ ընկերոջ հետ խոսելիս, պարոն Ազատ Արշակյանի հետ խոսելիս, ես գաղափարը ինքն ասած, ես շոկի մեջ էի, ասում է,
մենք խոսում ենք Հիսուսի արձան կանգնեցնելու մասին, մենք քրիստոնեությունն ենք, մենք ուզում ենք Քրիստոսի հոտ դառնալ հիմա 21-րդ դարում, թե Նարշակունիների պանթյոնը, ոսկորները, որ այնտեղ դրված են Աղցք Ձորապ գյուղում, գիտեք չէ, թագավորների ոսկորները, որ գիշերվա կեսին գնացին, մերոնք հարձակվեցին, պարսի զորքից խլեցին, տարան փախան, հետո տարան այդտեղ թաղեցին, հետո վրան մատուր սարքեցին. Սա է, մենք ինչով ենք ուզում աշխարհին ներկայանալ, հլը մի բան էլ գրգռել աշխարհին, թե և մենք ինչ ենք, նախ մենք ինչ ենք, հետո ինչով ենք ուզում ներկայանալ, մենք այդ քրիստոնյան ենք, թե մենք պետական ազգ ենք, որին պետք է հարգել, որովհետև քրիստոնյա էլ լինես, պետք է հարգել, բուդեական էլ, մուսուլման էլ, պարկեշտ մարդկանց են հարգում, գիտակից մարդկանց, գիտակից ազգերին, մենք հիմա ինչ-որ մի բլոկն ենք վերցնում քրիստոնեությունը, թե մենք ասում ենք, մենք աշխարհի լեզուն հասկացող պետական ազգ ենք, մենք մեր թագավորներին ենք կարևորում, մեր պետականությունը, պետականության սիմվոլներն ենք կարևորում, գիտեք, մի հատ տխուր բան էլ ասեմ, եթե ժամանակ կա, եթե թույլ կտաք, էլ այդ արժեքային մասից է, Աստված երկար կյանք տա, շատ երկար կյանք տա մեր բոլոր նախագահներին, Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Արմեն Սարգսյանին, Նիկոլ Փաշինյանին, մեր բոլոր վարչապետներին, բայց բոլորս վերջավոր ենք, չէ, մենք ունենալու ենք պանթեոն քաղաքական առաջին գործիչների, պետության պանթեոն, թե էլի խեղճ Անդրանիկ Մարգարյանին բռնեցին, շատ վատարեցին, որ տարան հայ մտավորականների գերեզմանում թաղելու, և Կարեն Դեմիրճյանին, անեցքի բուն են դարձել այդ մարդիկ, այն դեպքում, երբ որ իրենք երախտիկ ունեն մեր ժողովրդի վրա, և Անդրանիկ Մարգարյանը, և Կարեն Դեմիրճյանը, մեր պետական գործի, մենք պետությունը կարևորել սովորել ենք, որն է մեր գերագույն արժեք, արժեքներից առաջին, արդյոք պետականությունն է, թե կրոնը, հիմա Տիգրան Մեծը քրիստոնյա չէր, պարզ պատճառը, որտեվ Քրիստոսն էլ չկար, հիմա Տիգրան Մեծին ասենք Ագաթանգեղոսի նման, որ խավարի դևերի ժամանակվա բան էր, այսինքն մենք ինչ արժեք ենք ընդունում, եթե ընդունեցինք մենք խև, դուք ոնց եք հիմա վերաբերում են տոտալիտար աղանդներին, որ փողոցում կպրշկում են ձեզ և սկսում են արհամարանքով, չէ, այ հիմա այդպիսի բան անելը, այդպիսի ատավիզմ, անախրոնիզմ անելը, այդ նշանակում է այդ աղանդավորներից ենք, որ կպրշկում ենք աշխարհի փեշերից, ասում ենք լավ էլի, ինչ կարծիքի եք հանդերձյալ կյանքի մասին կամ որն է արդյոք երջանիկ ընտանիքը, հա, մոտավորապես դրանց վրա դուք ծիծաղում եք, այդպես էլ քրիստոնյա աշխարհն է մեզ վրա ծիծաղել, ուրիշ բան է պետք մոգոնել, մտածել, գյուտ է պետք անել, մենք գյուտարարությունից ենք հրաժարվել, մենք դարձել ենք կապիկ, ինչու եմ կապիկ ասում, ոչ վիրավորելու համար, որովհետև հայերենում այդ չհասկացված կրկնօրինակման համար գոյություն ունի կապկել բառը, մենք կապկում ենք պարզապես, չի կարելի այդ աստիճանի կապիկ լինել, եթե անգամ մեծահարուստ ես, լավ հասկացանք, մեծահարուստ ես, ուղեղ չունես, լավ, բայց այդ կառավարությունում նստածների մեջ էլ, լավ, ընդունենք մեծ մասը գեղցիներ են, ուղեղ չունեն, բայց մի երկու հատ նորմալ տղա պիտի լինի, թե չպիտի լինի, որ ասես չեք անում, ոչ թե նրա համար, որ Քրիստոսը վատն է, որ Քրիստոսը լավն է, այդ դաշտից դուրս է, մենք լավի ու վատի ինչ հարթություններ ունենք, չգիտեմ, արժեքային քաոսը եւ մի հատ ողբերգությունն է, դա է, որ մենք չենք հասկանում, են Թեհրանում հավաքվել երեք հոգի խոսում են, մենք էստեղ քննարկում ենք, թե Հայաստանի հարցը, որ ինչ Հայաստանի հարց, ինչ բան նրանց համար, բացարձակապես, մենք պիտի փորձենք հասկանանք իրենց խաղերի մեջ ոնց անենք, որ եթե պետք է բոլորին էլ խփենք, եթե պետք է դրանց իրար խփել տանք, եթե պետք է մենք ուրիշ մեկի հետ կարողանանք խփել, մենք փորձում ենք թուրքերեն բառով է ասված, բայց Սովետում տարածվում, գյոզ դնողի հոգեբանություն ունենք, լավ չէ,